Պայթյունից 11 օր անց քնչականը երաչափ մոդելավորմամբ ցույց է տալիս, ինչ եւ ինչպես տեղի ունեցավ Սևան Երևան Մայրուղում։ Ցուցադրվում է չգործող ռեստորանը, որտեղից էլ հեռակառավարմամբ գործի է դրվել կամրջի տակ տեղադրված պայթուցիկը։ Կամրջի վրայով անցնում են գործարար Արմելիկ Մանուկյանի Range Rover-ն ու ուղեկցող մեքենան։ Հստակ երևում է, որ վարկյանների տարբերությամբ պայթյունը ուշ է տեղի ունեցել։ Բացահայտված սխեմա, որով սահմանապահ զորքերի զինծառայողը խարդախությամբ հափշտակում է առանձնապես խոշոր չափերով գումար։ ԱԱԾ-ն պարզել է, որ զորամասի ծառայողը ծանոթացել, մտերմացել է երկու հոգու հետ, հետո առաջարկել կաշարքի դիմաց օգնել աշխատանքի տեղավորվել ազգային անվտանգությունում։ Անցած տարվա սեպտեմբեր-դեկտեմբեր ամիսների ընթացքում նրանցից խաբեությամբ հափշտակել է 3 միլիոն դրամից ավելի։ Սահմանապահ զորքերի ծառայողը կալանավորված է։ Արարեվույթ չարաշահումների գործով մեղադրանք է առաջադրվել Հյուսիս հարավ ծրագրի գլխավոր կապալառուն կերության տնորենին։ Նրա նկատմամբ որպես խափանման միջոց են տրվել կալանքը, հայտարարվել է հետախուզում։ Քնչական կոմիտեն տվյալները ձեռք բերել խարդախությամբ հափշտակված 1.8 միլիոն դոլարի մասին։ Քնչական ու ԱԱԾ-ն ծրագրում հայտնաբերել են նաև փողերի լվացման դեպքեր։ Բացահայտվել է հստակ ներդրված սխեմա, որի միջոցով օրինականացվել է հանցավոր ճանապարհով ձեռք բերված գումարը։ Այդ դեպքերով մեղադրանք է առաջադրվել ենթակապալառուն կերությունների երկու տնորեն։ Որոշում է կայացվել այդ ամենը կազմակերպած անձին ներգրավել որպես մեղադրյալ և հայտարարել հետախուզում։ Սիրիայ ուղարկվել ռուս-հայկական մարդասիրական օգնություն, 9 բեռնատարներն ուղարկվել են մարդասիրական արձագանքման կենտրոնի միջոցներով և նախատեսված են պատերազմից տուժած Սիրիայի բնակչության համար։ Հայկական և ռուսական կողմի ներկայացուցիչները մարդասիրական օգնությունը հանձնելու են Սիրիայի կարմիր մահիկի ներկայացուցչությանը, որի միջոցով էլ իրականացվելու է հետագա բաշխումը։ Քաղաքապետարանը այս շաբաթ սանիտեկում մեքենասարքավորումների տեխնիկական վիճակի և պայմանագրերին համապատասխանության ուսումնասիրություն կսկսի։ Աշխատանքային խորհրդակցության ժամանակ որոշվել է տուգանել Երևանը աղտոտող շինարարական մեքենաները և ուժեղացնել հսկողությունը։ Շաքեղ Ազարյան, ժամադրատվական։